Ապրիլի 14-ը Համո Սահյանի ծննդյան օրն է։ Հարթ ու դյուրին չի եղել պոետի կյանքի ուղին։ Սահյանի մայրը շատ վաղ է մահացել, 12-ամյա մեծ աղջկա Հասմիկի ձեռքերին թողնելով 3 ամսական տղային՝ Հայկին։ Սահյանն այդ ժամանակ 21 տարեկան էր, կրթություն էր ստանում։ Ամռանը գալով Լոր, ինքն է փոքրիկով զբաղվել, գրկել, օրորել և կերակրել, իսկ երբ փոքրիկն ամիսներ անց մահացել է, Սահյանը փոքրիկին գրկած հասցրել է մինչև գերեզմանոց, մի վայրկյան չդադարելով լաց լինել։ Մի օր էլ աղքատիկ սեղանի շուրջ նստած Սահյանը լաց լինելով խնդրել է 12-ամյա մեծ քրոջը՝ Հասմիկին, մայր լինել, իրենից փոքր չորս քույրերին, իրեն ու եղբորը՝ Համլետին, և ինքը խոր ցավով նորից մեկնել սովորելու։ Հետագայում Հասմիկին բոլոր քույրերը, նաև եղբայրները՝ Համոն և Համլետը, մամա են կոչել։ Եթե հավանեցիք տեսանյութը, չմոռանաք թողնել մեկնաբանություն։